Gjumri i gjeza kumbë, nërke e cnume. Gjumriun verat në vatës gjazi në ortare kryqunë nësëkësvec anësats tari majisin, երբ արդեն երկու տարի հայրաքաղաքում ջազային հրավառություն առաջացրած ջազակումբն ու դրան հաջորդող նախագծերը Գյումրիում տվեցին իրական արվեստը գնահատելու ժամանակի մեկնարկը։ Իսկ 2014-ի մայիսին Գյումրու ջազակումբը մեծ շուկով իր դռները բացեց նոր հասցեում։ Անցնող տարվա ընթացքում արվածն ամփոփելով ու նոր նախագծերի հստակ ծրագրերով Գյումրու ջազակումբը օրերս նշեց նոր հասցեում իր գործունեության 1 տարին։ Քաջ գիտակցելով քաղաքի կենսամակարդակը, քաշ գիտակցելով քաղաքի պահանջ կոտությունը, երբ որ իրենց պահանջները իրականանում են դրանից հետո համատարած անտարբերությունը, ես խորհուրդ տվեցի, որ ավելի լավ է ինքը մնա փոքր տարբերակով, որովհետև մեծի դեպքում էլ ավելի ծախսերն են ավելանում, էլ ավելի պատասխանատվությունը ավելանում, բայց նաև ուրախ եմ, որ ընկերս համառություն դրսևորեց եւ հակառակվելով ամեն դեպքում բացեց մեծ ակումբը եւ այսօր արդեն ակումբը 1 տարեկան է։ Ամեն դեպքում ես կուզենամ, որ քաղաքի այն հասարակության այն շերտը, որի համար կառուցվել է այս ամեն ինչը, շատ ավելի ուշադրի լինի, շատ ավելի նրբանկատ լինի եւ հասկանա, որ սա սովորական fast food-ի վայր չէ, այլ արվեստագետին, արվեստագետի հանգիստը լավագույնը կազմակերպելու համար գեղեցիկ կառուցված մի վայր է, որտեղ կարելի է գալ եւ ստեղծագործել։ Շնորհավորում եմ Գյումրու ջազակումբի մեկամյակը։ Ես կուզենամ, որ հաջորդ տարիներում եւս սխալված լինեմ։ Շատ ուրախ եմ եւս մեկ անգամ այստեղ ծննդյան առիթով գտնվելու, ցանկանում եմ շատ համերգներ, ցանկանում եմ հնարավորություն ժողովրդին, հնարավորություն մկրտիչին, որպեսզի քաղաքը եւս մեկ անգամ լցնի ուրախ նոտաներով ջազային։ Շատ ողջունելի է, որ ջազը եկել է արդեն մոտ 3 տարի է Գյումրի, ցանկանում եմ որպեսզի 3-ին ավելանա եւս 2-0, 3-0, թող միշտ երաշտությունը լինի Գյումրիում։ Շնորհավորում եմ անձնակազմին, շնորհավորում եմ տնօրինությանը։ Ամեն մեկս մեր լոման պետք է ունենանք, մեր այցելությունով, մեր լոման ներդնելով, որպեսզի քաղաքում գործող միակ բարձր մակարդակի լույս հաստատություն կարողանանք պահել, որպեսզի մյուսների հետ, մյուսների նման այս ակումբն էլ չգնա փակվելու ճանապարհը չբռնի։ 3 տարի առաջ ուղղակի սիրելով այս ոճը ես մտածեցի, որ Գյումրին պիտի ունենա թե նախագիծ համերգային ջազի եւ Գյումրի, թե ակումբ, թե պարբերական ջազ ինֆոթերթը։ Այդքան արել եմ ներնականում։ Ասպանին շատ ուրախ եմ, որ ես նախ Հայաստանում եմ, շատ ուրախ եմ, որ նախ իմ քաղաքում եմ, շատ ուրախ եմ, որ դահլիճի կեսը ուղիղ մայրաքաղաքից են, եւ ամենաշատը ուրախ եմ, որ ռայոնի աչքերով չեն նայում իմ քաղաքին, չեն նայում մեզ ռայոնի աչքերով, այս ագումպի, կոնկրետ ագումպի, այն կայջերից մեկը եղել է Մալխաս ագումպում, Լևոն Մալխասյանի ագումպում, որ ինչ-որ մեկ մենեջեր ինձ ասեց, «Բա ռայոնում ջազ հնարավոր է լինի»։ Ասա եկել եմ, երկու օր մտածել եմ, երրորդ օրը սկսել եմ ջազ նախագիծը եւ ջազագումպի ստեղծումը։ Մկրտիչ Մանոկյանի արածը դա հայրենասիրություն է, որովհետեւ իրոք կարելի է մի հատ այդ նույն ժամանակը դրամադրել ուրիշ ինչ որ բիզնեսներ ասենք դա կազմակերպելու եւ վստահ համոզված լինելու, որ ավելի հաջողված կլինի։ Բայց բայց չէ որ Գյումրին են գլխից եղել է խենթերի քաղաք։ Եթե ասում ենք խենթ, իրոք իր ողջ իմաստով։ Հյուրեր մայրաքաղաքից ու Գյումրուց հայտնի ջազմեններ, շոու-բիզնեսի ներկայացուցիչներ, երաժիշտներ ու հաղորդավարներ, ջազակումբի բարեկամներ ու ջազասերներ։ Հին քաղաքի նորանգյունը մարդաշատ էր, առիթը տոնական, ու թեև մեկ տարին ջազային ակումբների պատմության մեջ փոքր թիվ է, բայց եւ կարծիքի հետ, թե Գյումրու ջազակումբը կարող է եւ կստեղծի տասնամյակների տարեգրություն, համաձայն էին բոլորը։ Путешествие в тысячу миль начинается с одного шага. Հիմա արվել են առաջի քայլերը, ես նորից շնորհավորում եմ եւ ուզում եմ, որ թող 5 տարին գանք ողջունենք 10 տարին։ Եվ այդպես շարունակ։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի դեղ գոյություն ունի Հայաստանի մեջ եւ մանավանդ Գյումրիի մեջ։ Ես այսօր այստեղ տեսնում եմ վերանծնունց, ամեն տեսակի վերանծնունց եւ այս ինձ համար արդեն մեծ հույսի քայլ է։
այսօր մենք այստեղ Հայաստանի մեջ, Գյումրիի մեջ արդեն ունենք այնպիսին, որ մենք կարողանում ենք հպարտանալ իր մոտ։ Այն որ Գյումրիում մեր մշակութային մայրաքաղաքում կա ջազ ակումբ, որը գործում է, որտեղ տեղի ունենում համերգներ, դա իհարկե չափազանց կարևոր է ու տարօրինակ է, որ 3 տարի առաջ այն իհայտ եկել, այլ ոչ թե ավելի շուտ։ Այսինքն իհարկե շատ մեծ գործ է անում ջազ ակումբը Գյումրիի եւ մաղթում եմ, որպեսզի այս գործը շարունակվի շատ երկար։ Ջազը դա նույնպես հոգեվիճակ, ապրելակերպ է, իսկ Գյումրին ունի իր առանձնահատուկ հոգեվիճակը, որը իր երաշխության, իր ամեն ինչի մեջ զգացվում է։ Նորանոր հաջողություններ, նորանոր հետաքրքիր համերգային ծրագրեր եւ այլ նորանոր լիքը լավ ու լավ հյուրեր։ Շարունակեք գործել իբարս Գյումրիի եւ իօգուտ Գյումրիի եւ իօգուտ հայ ժողովրդի։ Երաշտական սրահի բացառիկ ինտերիերի ու ջազային տրամադրության եզակի համադրման պակումբը, որքան էլ սևի տարբեր երանգներով է կահավորված, քաղաքի ամենալուսավոր կետերից մեկն է։ Փաստում են հյուրերն ու ուրախությամբ նշում, որ այստեղ Գյումրու սովորական երեկոները կարող են վերածվել երաշտական տոնի, շնորհիվ ջազային կենթանի կատարումների։ Ես շնորհակալ եմ, որ կա մի միջավայր, որտեղ դու պարզապես ունում ես քեզ այլ մակարդակի, այլ հարթության վրա։ Գնահատականը թերևս դա սա է։ Գյումրու ջազ ակումբը հոբելյանական երեկոյի ընթացքում մեկ հարկի տակ էր հավաքել մարդկանց, ովքեր անկախ մասնագիտությունից ու զբաղեցրած պաշտոնից Գյումրիում էին, շնորհավորելու շատ ու շատ դժվարություններ անտեսելով իր աշխատանքը շարունակող ու հանրապետության մշակութային մայրաքաղաքի երաշտական կարպետին նոր երանգ հաղորդող ակումբի գործունեության հոբելյանական տարեդարձը։ Երաշտական երեկոյի մթնոլորտը ջերմ էր, կատարումները ջազային, համարները նախորոք չպլանավորված ու ինքնաբուխ։ Շատ հարազատ Գյումրու վերածնունդի ամեն մի դրվագի համար, ամեն մի փոքր քայլի համար ի սրտե ուրախ եմ, չասեմ երջանիկ, իսկ ջազը դա այն բարձր արժեքն է, որ Գյումրու ստատուսին և բնույթին հարիր է։ Շատ ուրախ եմ, որ Գյումրին այսպես է վերածնվում, որովհետև շենքերից, տներից, չգիտեմ, ճանապարհներից ավելի կարևոր Գյումրու մշակութային վերածնունդն է։ Վերածնունդ Գյումրու համար ջազի լեզվով։ Այսպես են գնահատում ջազ ակումբի հյուրերն այն աշխատանքը, որն արվում է այստեղ, հաճախ զարմանալով հիմնադիր ղեկավարի չհիասթափվելու, ճանապարհի կեսից հետ չկանգնելու ու ջազը Գյումրիում պահելու համառության վրա։ Չեն վարանում երբեմն արվածը խենթություն բնութագրել, բայց եթե որդորում են չկորցնել այդ խենթությունը, հանուն Գյումրիում նախ ջազային ավանդույթների վերականգնման, հետո նաև ազատության ռիթմերը քաղաքի երաժշտական կյանքից անբաժան տեսնելու համար։ Եթե մարդ խենթ չլինի, հատկապես մեր միջավայրում որևէ լուրջ բան չի ստեղծի։ Ընդհանրապես աշխարհում է այդպես, ցանկացած թրիչկային զարգացումներ խենթություն են պահանջում։ Այսպիսի բան մտածելը միայն բառից ամենավեհ իմաստով խենթերին է միայն որոշ, իսկ խենթերը անհատներ են, մեկական են յուրաքանչյուր միջավայրում և միշտ հոսանքին հակառակ են գնում։ Ես խենթերի առաջ խոնարհվում եմ, ես էլ եմ այդպես։ Մկոյի նման խելարները մի քիչ որ շատանան, ակումները շատանան, հաստատ Գյումրին կդառնա նույն մշակութային ու երաժշտականը, կվերադառնա, ոչ թե կդառնա։ Ես ուզում եմ այս ակումբի տասնամյակին նույնպես ներկա լինեմ։ Գալիս է մի տարիք, որ հասունանում ես ու գիտակցում ես, որ այ մարդ ես ինչ եմ արել ես երկրի համար։ Ու կարծում եմ Մկոն գիտակցման այդ շրջանում որպես պրոդյուսեր ճիշտ մտածեց եւ ճիշտ շահեկան գործ արեց։ Եվ աղվա սերունդի համար էլ ավման թողեց, որովհետև այսօր Գյումրին ջազ է լսում։ Մենք շատ խնդիրների առաջ ենք կանել, շատ նախագծեր ենք ասել, չեն հավատացել, իրականացրել ենք եւ հաջողության ենք ասել։ Ուրեմն ինչքան մարդիկ չեն հավատում, հավատացեք այդ ծրագիրը հաջողված է։ Գյումրու ջազ ակումբը դարձել ու շարունակում է մնալ ջազ գնահատողների հանդիպման վայրը։ Հայաստանում ու աշխարհում հայտնի անուններ, լեգենդար ջազմեններ, հին ու նոր խմբեր հին քաղաքի նոր անկյունում մատուցել ու շարունակում են մատուցել իրենց արվեստը, վստահությամբ, որ ջազ ակումբի գործունեությունը կնպաստի նաև Գյումրիում ջազային խմբերի ստեղծմանն ու պրոֆեսիոնալ գործունեություն ծավալելուն։
Հին քաղաքի նոր անկյունը ձերքը ջազային ռիթմերի զարգերակին շարունակում է հանրապետության մայրաքաղաքից ու աշխարից Գյումրի բերել տասնյակ հայտնի անունների, իրականացնել մեկը մյուսից հետաքրքիր, տարբերվող ու չկրկնվող նախագծեր, Գյումրին դարձնելով նաև ջազի մայրաքաղաք։ Գյումրու ջազակումբի բացումից հետո քաղաքում սկսվեցին ջազային տենդի ժամանակները, որոնք սպառնում են քաղաքն առնել ազատության ռիթմերի մեջ, ակումբի տարեգրությանը գումարելով տասնամյակներ ու շարունակ հիշեցնելով, որ եկել է իրական արվեստը գնահատելու ժամանակը։